Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալությունում, այսօր հյուրընկալել ենք հարգադիր կատարումն ապահովող ծառայության քաղաքացիների սպասարկման բաժնի պետ Խաչատուրի Գիթյանին և գլխավոր հարգադիր կատարողի օգնական մամուլի քարտուղար Վարդուհի Պետրոսյանին։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Հարգադիր կատարումն ապահովող ծառայությունը բարելավում է քաղաքացիների սպասարկման համակարգը, այսօր մեր բանախոսները կներկայացնեն մանրամասներ իրականացվող աշխատանքների վերաբերյալ, այնուհետև կշարունակենք հարցերը։ Խնդրեմ, հարգելի բանախոսներ, հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը բարեփոխումներ է իրականացնում քաղաքացիների սպասարկման գործընթացը բարելավելու համար, սկսենք երևի թե խմբային վճարումների ընդունման նոր ծրագրի ներդրումից, ասացեք խնդրեմ, ինչ այն իրենից ենթադրում։ Շնորհակալություն, ասեմ, որ վերջերս ծառայությունում ներդրվել է վճարումային նոր համակարգ, որը հնարավորություն է տալիս կատարել խմբային վճարումներ։ Ինչ է դա իրենից ենթադրում։ Քաղաքացի նախկինում ենթադրենք 10 վարույթով պետք է կատարել վճարումներ և դրանց համար առանձին կատարում էր գործողություններ աշխատակիցը, իսկ այժմ աշխատակիցը մեկ գործողությամբ ընդհանուր գումարը գանձում է և դա խնայում է թե աշխատակցի ժամանակը, թե քաղաքացու։ Դա էլ իր հերթին նպաստում է քաղաքացիների սպասարկման որակի բարելավմանը։ Իսկ վերջնա արդյունքում սպասարկման գործընթացում ինչ ենք ակնկալում, հերթեր չեն լինի, ժամանակի առումով կկրկնվի։ Արդյունքում ակնկալում ենք, որ հերթերի մասին մոռանանք, ցանկություն կա մոռանալ հերթերի մասին, քանի որ ամեն ինչ արվում է, որպեսզի սպասարկման որակը բարելավվի, ինչպես ասացի։ Շատ լավ, իսկ տեխնիկական հագեցվածության տեսանկյունից կոնկրետ այս ծրագրի ներդրումն ապահովելու համար ամբողջությամբ պատրաստ եք։ Մենք արդեն մեկ շաբաթ է ամբողջությամբ այս ծրագրով ենք աշխատում և արդյունքները արդեն իսկ տեսանելի են, թե քաղաքացիների դժգոհությունների մակարդակն են նվազել և աշխատակիցների աշխատանքի արդյունավետությունը բավականին բարելավել է։ Շատ լավ, քաղաքացիների սպասարկման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով ինչ այլ գործիքակազմ է ներդրվել այս ընթացքում։ Շնորհակալություն հրավերի համար, քննարկվող թեման բավականին ակտուալ է և կարծում եմ մեր քաղաքացիների համար հետաքրքրող։ Ծառայությունը համալիր բարեփոխումների իրականացման ճանապարհին նաև ցանկություն ունի բարելավելու քաղաքացիներին մատուցվող ծառայությունները, սպասարկումը դարձնել ավելի արդյունավետ։ Ծառայության պաշտոնական կայքեջում արդեն ներդրվել է անձնական գրասենյակ էլեկտրոնային հարթակը, որի միջոցով քաղաքացիները գրանցվելով, նույնականացվելով, համաձայնություն տալով, որ համաձայն են կայքի օգտագործման պայմաններին, այսինքն ամբողջ ծավալով նույնականացում անցնելուց հետո, հնարավորություն են ստանալու անմիջապես ինքնաշխատ եղանակով իրենց սեփական գրասենյակ, այսպես ասեմ, պահարանը ունենալով ծանոթանալ իրենց նկատմամբ առկա կատարողական վարույթների մասին, հետևել ընթացքին կատարողական գործողությունների, ներբեռնել, ծանոթանալ որոշումներին, ասեմ ավելին, ամբողջական վճարումներ կամ մաս-մաս վճարումներ անելու դեպքում հետևել վճարումների շարժընթացին, անգամ ամբողջության պարտավորությունը կատարելու դեպքում հետևել ապահարկելադրման գործընթացին։ Այս գործիքի նպատակը քաղաքացուն դարձնել մասնակից իր կատարողական վարույթների հսկելիության տեսանկյունից և ստեղծել ապահովել մատչելիությունը, հասանելիությունը ցանկացած տեղեկատվություն ստանալու համար։ Որքան ժամանակ է այս գործիքակազմը։ Գործիքակազմը կիրառվում է արդեն մոտ 1 տարի։ Եթե թվական ցուցանիշ ներկայացնելու լինեմ, պիլոտային շրջանում երբ գործարկեցինք, օգտվողների քանակը 2000 էր, այսօր արդեն կարող ենք ասել, որ արձանագրված դինամիկան բավականին մեծ է, 7000 եւ ավելի։ Բացի այս էլեկտրոնային գործիքակազմից, ընդհանուր առմամբ ունեք վիճակագրություն, թե թվային այս հնարավորություններից մարդիկ ավելի շատ հակված են օգտվելու, զգում եք այդ դինամիկան, իհարկե ցուցանիշը դուք նշեցիք։ Իմ ներկայացրած դինամիկան արդեն խոսում են մասին, որ էլեկտրոնային գործիքների նկատմամբ մեր քաղաքացիների հետաքրքրությունը մեծացել է, բայց լինում են դեպքեր, որ մեր քաղաքացիները սիրում են ֆիզիկապես
ներկա գտնվել ծառայության սպասարկման սրահում, ֆիզիկապես առանձին սպասարկվել, մեր հստակ վիճակագրություն այն առումով, թե թվային գործիքներից օգտվողների քանի տոկոսն է մեր շահառուների օգտվում, չունենք, չի վարվում այն օբյեկտիվ պատճառաբանությամբ, որ մենք հստակ տարբերակում չենք նախատեսել, թե հարթակից ովքեր կարող են օգտվել։ Ըստ էության, մեծ հաշվով հարթակը նախատեսված է բոլորի համար, անկախ ծառայությունում տվյալ պահին իր ունեցած սպարտավորությունից։ Այն, որ դուք նշեցիք, այս հարթակից օգտվելով քաղաքացին կարող է ծանոթանալ, թե իր հետ կապված ինչ վարույթ կա եւ այլն, դա այդ ծրարը միջև տուն հասնելն արդեն այս գործընթացն առաջ է տեղի ունենում։ Այո, այո, հենց հարթակի ներդրման նպատակներից, առաջնային նպատակներից եղել է նաև դա, որ քաղաքացին ավելի շուտ իրազեկվի իր նկատմամբ ծառայությունում հարուցվող կատարողական վարույթի մասին, որովհետև ըստ էության ստացվում է, որ հարկադիր կատարողը կատարողական վարույթը հարուցում է էլեկտրոնային եղանակով, մինչդեռ քաղաքացին ծանոթվում է հայփոստի միջոցով թղթային տարբերակով, գրանցվելով հարթակում եւ ունենալով անձնական գրասենյակի սեփական օգտահաշիվը, քաղաքացին կարող է անմիջապես իրազեկվել իր նկատմամբ հետագայում ծառայությունում հարուցվելիք կատարողական վարույթի մասին, կամ արդեն իսկ արկա կատարողական վարույթների շրջանակում որևէ նոր գործողություն իրականացնելիս։ Պարզապես պետք է, խնդրում եմ եւ հորդորում եմ մեր քաղաքացիներին ուշադիր լինել այն գրանցվելիս տրամադրվող էլեկտրոնային փոստի նկատմամբ, որովհետեւ այդ էլեկտրոնային փոստը պետք է լինի միշտ հասանելի եւ հեշտացնելով մեր քաղաքացիների հարթակից օգտվելու հնարավորությունները, նախատեսել ենք նաեւ մոբայլ տարբերակը, որը քաղաքացին իր հեռախոսի ոսում ունենալով սահավելված չի, որը կարող է ներբեռնել, այլ Google-ի կամ ցանկացած որոնողական համակարգում գրելով «Kesa AM» եւ ունենալով ընտրելով տարբերակներից մեկը, թե կուզենա օգտվել web տարբերակից թե mobile տարբերակից, հասանելի միշտ բաց պահելու արդյունքում կլինի իրազեկված։ Դուք իհարկե նշեցիք, որ վիճակագրություն որպես այդպեսին չի վարվում, բայց հետաքրքիր է, այս օգտվողների շրջանում հիմնականում երիտասարդներն են, թե ամեն դեպքում կան ավելի բար ավակ սերնդի ներկայացուցիչներ, որոնք հակված են էլեկտրոնային գործիքներից օգտվել։ Հետաքրքիր հարցադրում է, այս առումով, նաև տարիքային սահմանափակման առումով մենք վիճակագրություն չունենք, բայց հաշվի առնելով երբեմն ծառայության Facebook-յան edge-ին ուղված նամակները, որ այո, անձնական գրասենյակով գրանցվելու պարագայում ծանոթացել եմ առանց ծառայություն գալու, հասկանում ես, որ թվային գործիքը արդյունավետությունն ապահովել է եւ այն շարունակական է լինելու։ Շատ լավ, եւ անդրադառնանք սպասարկման սրահին, կարծես այն պայմաններն առավել բարելավել է, նոր պայմաններում է քաղաքացիներին ընդունում, խնդրեմ նշեք։ Այո, նշեմ, որ սրահը ամբողջությամբ վերանորոգվել է, տեխնիկապես վերազինվել է, ներդրվել է հերթերի կառավարման նոր համակարգ, որը հնարավորություն է տալիս քաղաքացուն ենթադրենք նման իրավիճակ, քաղաքացին ցանկանում է ստանալ տեղեկատվություն, մոտենում է տեղեկատվություն եւ խորհրդատվություն տրամադրող աշխատակցին, որից հետո որոշում է կատարել վճարում։ Այս դեպքում այլևս կարիք չկա նորից նոր կտրոն վերցնել եւ սպասել հերթերում, ուղղակի աշխատակիցը վերահասցեավորում է տվյալ կտրոնը վճարում իրականացնող աշխատակցին եւ առաջին իսկ ազատ աշխատակցի դեպքում քաղաքացի մոտենում է եւ կատարում է իր վճարումը։ Դա էլ նորից նշեմ, իր հերթին արագացնում է պրոցեսը եւ նվազեցնում դժգոհությունները քաղաքացիների կողմից։ Շատ լավ, սովորաբար հարկադիր կատարումն ապահով ծառայությունից, երբ որ խոսում ենք, առաջին բանը, որ գալիս է մտնելիս, դրա հերթերն են։ Դուք նշեցիք, որ արդեն որոշակի աշխատանքներ տարվում են, որպեսզի բարելավվի գործընթացը, տեսնում եք արդեն ձեր գործնականում հերթերի նվազեցման ուղղությամբ արդյունքներ, և ինչ աշխատանքներ են տարվում այդ ուղղությամբ, խնդրեմ։ Միանշանակ տեսնում ենք, արդեն իսկ նշեցի, նոր ներդրված ծրագրային ապահովում մեզ թույլ է տալիս կրճատել աշխատակցի աշխատանքի ժամանակը, որն էլ իր հերթին բերում է սպասարկման որակի բարելավման։ Թե ծրագրային ապահովումը, թե տեխնիկական պայմանները, թե միջավայրը ամբողջովին նպաստում են, որպեսի սպասարկման որակը գնալով էլ ավելի բարելավվի եւ այդ ուղղությամբ կատարվում են նոր քայլեր։
Հերթերի մասով ինչ կասեք, նկատում եք փոփոխություններ? Ասեմ ավելին, որ այս ծրագրի ներդրված հավելեմ գործընկերոջս ասացին, որ ներդրված ծրագրային ապահովման արդյունքում քաղաքացիներն իրենք են զգում այդ հերթերի քչացումը և սպասարկման ժամանակի կրճատումը։ Շատ լավ, եթե կարելի է վիճակագրական տվյալներին անդրադառնանք, օրական որքան քաղաքացի եք սպասարկում և ձեր ռեսուրսները որքանով են բավարարում։ Օրական քաղաքացիների սպասարկման սրահում ֆիզիկապես սպասարկվում է 600 քաղաքացի, որոնց մի մասը կատարում են վճարումներ, ստանում են տեղեկատվություն, խորհրդատվություն, ուղղորդվում են գրել դիմումներ, և անհրաժեշտության դեպքում սպասարկող աշխատակիցը կապ է հաստատում հարկադիր կատարողի հետ, որպիսի ստանա քաղաքացուն հուզող հարցերի պատասխանը։ Եվ հավելեմ, որ անհրաժեշտության դեպքում հարկադիր կատարողը անձամբ կարող է ներկայանալ քաղաքացիների ընդունելության կենտրոն և լսել քաղաքացուն։ Այս օրական 600-ը 600 քաղաքացի այո։ 600 քաղաքացիանիշը, որ նշեցիք, դա ծանրաբեռնված է համարվում ձեր գրասենյակում։ Ասեմ, որ ինքը այս դեպքում նախորոք, որ ասեցինք ծրագրային ապահովում և այլ նորից կրկնվեմ, դա այդ ամենը նպաստում է, որպեսի մարդիկ հերթերում երկար չսպասեն։ Այսինքն մեր համար դա նորմալ ցուցանիշ է, նորմալ թիվ է։ Շատ լավ, քաղաքացիները հիմնականում ինչ հարցերով են դիմում, ամենաշատ խնդիրները որոնք են, որոնց առաջանում։ Քաղաքացիները հիմնականում մոտենում են ծառայություն վճարումներ կատարելու նպատակով, բացի այդ տեղեկատվություն են ստանում իրենց վարույթների շրջանակում, խորհրդատվություն, կան քաղաքացիներ, որոնք գալիս են ծառայություն հենց հարկադիր կատարողին հանդիպելու համար։ Եվ մեր աշխատակիցները անում են ամենը, որպեսի ապահովեն հարկադիր կատարող քաղաքացի կապի արդյունավետ ապահովումը։ Իսկ եթե ոլորտային առանձնացնենք, ավելի շատ ճանապարհային ոստիկանության երթևեկության այդ կապած հարցերը, ցանկացած հարցով մոտենում են, նկատում որն է գերակշռում, գերակշռում են վարչական ակտերով պայմանավորված վարույթներով հարցերը, քանի որ շատ քաղաքացիներ ճանապարհային ոստիկանության բարեկային ծառայության կողմից կայացված վարչական ակտերով չեն կատարում իրենց վճարումները ժամանակին և մեր կողմից հարուցվում են վարույթներ, քաղաքացին տեղակ չլինելով էության մասին մոտենում է, որպեսի հասկանա, թե ինչ վարչական ակտով է կայացվել այդ կատարական վարույթը։ Շատրան, մեկ այլ խնդրի մասին կուզեի խոսենք, հեռախոսահամարների մշտական զբաղվածությունն է, քաղաքացիները դժգոհում են, որ գրեթե չեն կարողանում կապ հաստատել, որն է խնդիրը, ռեսուրս չունեք, չեք հասցնում, թե ինչ արվում է ուղղությամբ։ Օբյեկտիվ պատճառներից հիմնական պատճառը այն է, որ հարկադիր կատարողը պայմանավորված կատարողական գործողություններով կարող է աշխատավայրում չլինել։ Այդ դեպքում մենք առաջարկում ենք այլ ընտրանք։ Քաղաքացին կարող է զանգահարել մեր թեժ գծի 8819 կարճ հեռախոսահամարով կամ քոարքելանքը Արագ արձագանքման խմբի 8829 կարճ հեռախոսահամարով և հնչեցնել իրեն հուզող հարցերը։ Եթե անհրաժեշտություն լինի կապ հաստատել հարկադիր կատարողի հետ, աշխատակիցը թեժ գծի կապահովի այդ կապը։ Եթե հարկադիր կատարողը տեղում չլինի, քաղաքացու հարցերին, հուզող հարցերին կարող է պատասխանել կամ նրան փոխարինող աշխատակիցը կամ ստորաբաժանման ղեկավարը։ Իսկ թեժգիծը հասանելի է։ Թեժգիծը մաքսիմալ հասանելի է, բացի այդ նշեմ, որ ծառայությունում վերջերս ներդրվել է զանգերի վերահսկման մոնիտորինգային համակարգ, որը վերահսկում է թե զանգերի որակը, թե զանգերի քանակը, ինչն էլ իր հերթին նպաստում է այս գործընթացի որակի բարձրացմանը և դժգոհությունների նվազմանը։ Շնորհակալություն, կան նաև դժգոհություններ այն մասին, որ հաճախ հաշվի վրա կալանքն ավելի շուտ է դրվում, քան քաղաքացին ծանուցումը ստանում է, ինչ խնդիրներ եք տեսնում այս ուղղությամբ։ Հարցին երևի ես պատասխանեմ, տեսեք, ինչպես նշեցի իմ խոսքում,
Խնդիրը այստեղ առկա է եւ առկա է օբյեկտիվ պատճառաբանությամբ, որ հարկադիր կատարողը կատարողական վարույթ հարուցելիս իրականացնում է էլեկտրոնային եղանակով հարուցումը, մինչդեռ քաղաքացին ծանուցվում է թղթային տարբերակով հայփոստի միջոցով։ Եվ այն հարթակը, որը մենք գործարկեցինք, անձնական գրասենյակ, նպատակ ունի լուծելու նաեւ այս խնդիրը, այսինքն քաղաքացին ունենալով օգտահաշիվ արդեն ծառայության պաշտոնական կայքէջում ներդրված հարթակում կարողանալու է անմիջապես իրազեկվել իր նկատմամբ հարուցվող կատարողական վարույթի մասին։ Մի կարևոր հորդոր նաև մեր քաղաքացիներին այս իմաստով, թյուր կարծիք կա, որ հարկադիրից եմ իմանում, այսպիսի դիմումներ մեզ շատ է լինում, որ հաշիվներից նկատմամբ արգելան կա կիրառված եւ այլն։ Պարզապես պետք է հիշել, որ մինչեւ հարկադիր կատարման հասնելը մեր քաղաքացիներն ունեն բավականին ժամանակ իրենց վարչական ակտերով կատարված խախտումները կամ դատական պրոցեսների մասնակցությամբ մասնակից լինելով արդեն տեղեկացված են ընթացող պրոցեսների մասին, այսինքն մինչև հարկադիր կատարման փուլ հասնելը, երբ որ քաղաքացին հետամուտ է լինում իր պարտավորությունների կատարմանը, այլևս հարկադիր կատարման ներկայանալու կամ այդ փուլում հարցերին լուծում տալու անհրաժեշտություն եւ առաջնահերթություն չի լինի, չի առաջանա։ Հետևաբար այս հարցի լուծումը նաեւ հորդոր գրանցվել էլեկտրոնային հարթակում, օգտվել թվային գործիքներից եւ ապահովել իրենց իսկ իրավունքների ամբողջ ծավալով իրացումը։ Ես ճիշտ եմ հասկանում, որպեսզի բարդություններ չլինեն, գործընթացը պատշաճ իրականացվի եւ այսպիսի խառնաշփոթի մեջ չհայտնվեն, ամենանպատակարմար այս հարթակում գրանցվելն է։ Բայց եթե մարդը չի գրանցվում ամեն դեպքում, ինչ որ ընթացակարգ կա, որ քաղաքացուն ժամանակին սպասարկվի, չգիտեմ, ավելի տեսեք, ընդհանրակարգը հետևյալն է. Հարկադիր կատարողը վարույթը էլեկտրոնային եղանակով հարուցելուց միջապես հետո ուղարկում է հայփոստին եւ առաքումը ապահովում է հայփոստը։ Կախված օբյեկտիվ խնդիրներ են մեկ-մեկ լինում ծանուցման հետ կապված, որովհետեւ շատ հաճախ մեր քաղաքացիների փաստացի բնակության հասցեն եւ հաշվառման հասցեն լրիվ այլ է։ Եվ այն հասցեն, որը հայտնի է տվյալ պահին, դատարանի կողմից տրված կատարողական թերթի մեջ նշված կամ վարույթը հարուցելիս հարկադիր կատարողի կողմից հարցումների արդյունքում նշված հայտնի հասցեով ծանուցումները հայփոստի միջոցով ուղարկելիս քաղաքացին երբեմն չի ստանում։ Հետևաբար քաղաքացու իրավագիտակցության մակարդակից է կախված եւ իր իսկ իրազեկված լինելու իր խնդրին լուծում տալու ժամանակին օրենքով սահմանված կարգով, այս եթե հետամուտ է լինում իր իրավունքների իրացմանը, ամեն կերպ կարողանում է լուծում գտնել իր հարցին։ Շատ լավ, եւ մի հարց էլ հաճախ հանդիպող խնդիրներից կրկնակի գանձումը, երբ դուք եք ձեր գործնականում տեսեք, թե որքան շատ են այդ դիմումները, երբ մարդն արդեն վճարել է, բայց նորից հաշվից այդ գումարը գանձվում է, համակարգային լուծում է փորձում տրվել, ինչ փուլում ենք հիմա։ Շնորհակալություն հարցի համար, եւ կարեւոր է նաեւ մեր քաղաքացիներին այս մասին եւս իրազեկելը։ Այո, ծառայությունում այսօր նման խնդիր կա եւ դա եւս ունի իր օբյեկտիվ պատճառը։ Այսօր մեր ուշադրության կենտրոնում է եւ արդեն իսկ հարկադիր կատարումն ապահովող ծառայության կենտրոնական բանկի ներքին գործերի նախարարության համապատասխան մեր գործընկերների հետ ծրագրային բարելավումներ արվել են, որի արդյունքը, որը նպատակ ունի հետագայում բացառելու նման գործընթացները, այսինքն կրկնակի վճարումները։ Սա որ դեպքում է առաջանում, որպեսզի մեր քաղաքացիների մոտ այդ միֆը վերանա եւ իրենք պատկերացնեն, որ դեպքում է այս պրոցեսն իրականանում։ Դիցուք, ասենք ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար մարդը քաղաքացին իրազեկվում է կամ խախտումն արել է, ենթագիտակցորեն էլ մտածում է, որ խախտումն արել է։ Այս դեպքում ինքն ունի օրենքով նախատեսված սահմանված ժամ կետ, մինչև տվյալ ակտի ամբողոքարկելի դառնալը, վճարումները կատարելու իր պարտավորությունն անելու։ Քաղաքացին մոռանում է կամ ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված սոցիալական այդ պահին դրությունը թույլ չի տալիս վճարում կատարելու, կատարում է ինչ որ X փուլում, եւ այդ X փուլը արդեն այն վիճակն է, երբ որ վարույթ է արդեն հարուցում ծառայությունում։ Իսկ քանի որ վարույթը հարուցվում է եւ ավտոմատ եղանակով է բռնագանձում է իրականացում, հարկադիր կատարողը չի կարող տեսնել այդ պահին քաղաքացին վճարում կատարեց թե չէ, բայց սա այլընտրանքային տարբերակը կա, որ
Եթե քաղաքացին ավելի շուտ է իրազեկվում դրա մասին, այսինքն այստեղ էլի պիտի խրեշտեմ այդ կարևոր թվային գործիքների մասին մոբայլ բանկինգներն է, որոնք իրենք ակտիվացնելու պարագայում իրազեկվում են, որ իրենց հաշվի նկատմամբ արգելան կիրառվեց, սահմանափակում կա կամ գումարը սառեցվեց, բռնագանձվեց, Եվ հայտնաբերում է դա, ամիջապես դիմում է ծառայություն, կարող է դիմել Facebook-յան հարթակի միջոցով, կարող է դիմել մեր էլեկտրոնային հարցումների միասնական հարթակի միջոցով, e-request-ի միջոցով ներկայացնելով վճարման կտրոնները, հարկադիր կատարողը կնույնականացնի, եւ եթե դեռևս բաշխված չի այդ գումարը պահանջատեր օգտին, այսինքն տվյալ դեպքում գումարը փոխանցված չէ ճանապարհային ոստիկանության հաշվեհամարին, ծառայությունում համապատասխան հաշվեհամար ներկայացնելու դեպքում այդ կրկնակի վճարված գումարը հետ է վերադարձում քաղաքացուն։ Ինչու եմ ասում հիմա ծրագիր ենք ներդնում, ծրագրային բարելավումներ ենք անում, որպիսի հետագայում բացառենք նման գործընթացները։ Այս պահի դրությամբ ծառայությունը, ներքին գործերի նախարարության եւ կենտրոնական բանկի տիրույթում արված է ամեն ինչ։ Երբ որ վճարահաշվարկային կազմակերպությունների եւ բանկերի կողմից կարվեն, կավարտին կհասցվեն ծրագրային թարմացումները, քաղաքացին այլևս այս խնդրի հետ չի առնչվի։ Իսկ մոտավոր ժամկետներ կան։ Դա, տեսեք, քանի որ արդեն նշեցի, մեր մասով, մեր տիրույթով արդեն ամեն ինչ արված է, կախված է թե վճարահաշվարկային կազմակերպությունները եւ բանկերը համապատասխան թարմացումները երբ կավարտեն։ Այսինքն ընդհանուր քաղաքական մոտեցումը կա, տեխնիկական առումով սպասարկման կա, հաջորդ պատրաստակամությունը կա, խնդիրները գույքագրված են, մենք ամենօրյա մոնիթորինգային քաղաքացուց ստացվող եւ գրությունների եւ բողոքների եւ զանգերի արդյունքում ծառայությանը հասցեագրված անձնական շփումների ընթացքում բոլոր խնդիրները գույքագրելով գնում ենք առաջ ծառայությունը սպասարկման որակը դարձնելու ավելի լավը, որովհետև ի վերջո ծառայության հիմնական նպատակներից մեկը, ինչպես դատական ակտի արդարադատության վերջնական ակտի կատարումն ապահովելն է, այնպես էլ քաղաքացու խախտված իրավունքի վերականգնումը։ Մոտավոր գոնե այս տարվա։ Այս պահին չեմ կարող ասել, կդժվարանամ ասել, որպիսի չստացվի, ասում եմ, մի ժամանակահատված եւ այդ ժամանակում չհասցնենք։ Հենց լինի, մենք իրազեկման առումով բավականին բաց ենք, օգտագործում ենք բոլոր գործիքները, մեր գործընկեր լրատվամիջոցներից միջոցով ենք իրազեկում, պաշտոնական կայք էջի, պաշտոնական Facebook-յան էջի, այնպես որ քաղաքացիները, երբ որ գործիքը ամբողջությամբ կիրառել եղավ, առաջինը ուրախալի լուրը կհայտնեմ նաեւ ես։